Բարև բոլորին, ես շարունակում եմ իմ վիդեո դասերի շարքը 3ds Max ծրագրով եւ այսօր պետք է անդառնամ մագնիսին, այս որ միացած այս բային, ուրեմն մանրամասն նրա կարգավորումները նաեւ ուսումնասիրենք։ Այստեղից մոտ սեղմեմ G-ն ու Z-ը, որ այս grid-ը ցանցը բերի։ Ես տեղ ուզում եմ box մի հատ դնեմ։ Գծերը ես սպային զրոյացնեմ, ուրեմն այս բոքսի վրա հավասարչափերով դնեմ 50 ուրեմն ինչպես է մագնիսն աշխատում, ուրեմն այստեղ միացրեցինք, դեռ չի նշանակում մագնիսը կգործի, քանի որ միգուցե մեջ options-ի միջից այստեղ անջատված լինի, տեսեք երկու հատ միացած է, նախկինում գործանոց միացրել եմ, այսինքն ցենց պահպանվել է, ես պետք է միացնեմ, հիմնականում միացնում ենք մեծամասամբ պետք է գալիս մագնիսի vertex ռեժիմը, որպեսզի գագաթներին ձգի, այսպես ես F3 սեղմեմ, որ թափանցիկ ցույց տա, այսինքն F3 vertex-ները միացնելով ես ձգողական ուժերը դնում եմ գագաթներին, այսինքն գագաթներին առաջանում են ձգողական ուժեր, այսինքն ձգելու այստեղից կարող եմ վերցնել, օրինակ shift-ը սեղմած copy անեմ, տանեմ դնեմ իր կողքը, իդեալական առանց որևէ տարածության, միջանկյալ տարածության, ինքը գալիս նստում է հենց կողքը, F4-ը եթե նույնիսկ անջատեմ, այստեղ գիծ չեմ տեսնի ես, այսինքն լիարժեք առանց միջանկյալ տարածության ինքը եկավ ու կողքը նստեց, եթե ես այստեղից վերցնում եմ այս գագաթից եմ վերցնում, այստեղ midpoint-ը միացած չի, եթե այս գագաթներից այս պահին եմ վերցնում, midpoint-ը եթե միացնեմ, կարող եմ նաև այս երկու գագաթների արանքում ընկած մեջտեղում սենց նորից սենց ասեմ ձգողական կետեր ենք դնում մենք, այսինքն ես կարող եմ այստեղից էլ բռնեմ, օրինակի համար բերեմ այստեղ բնեմ, ինձ այստեղ բնեմ, բնականաբար եթե ես բարձրացնում վերև, ներքևի գագաթներից պետք է վերցնեմ, օրինակի համար այստեղ բնեմ, քանի որ ես midpoint-ը միացրել եմ, ձգումը նաև այս ստացվածն է, ես ուզում եմ ցույց տամ ինչ կլինի, եթե օրինակի համար ստեղ գծերը ավելացնեմ ես, օրինակ, այսպես դարձնեմ, նայեք, ես ոչ միայն այստեղից կարող եմ բռնեմ ու այստեղից, բնականաբար այստեղից կարող էի midpoint-ի պարագայում, բայց սա նորից հասկանում է ինքը գագաթներ, այսինքն vertex-ն է աշխատում այստեղ, իսկ այս midpoint-ը աշխատում արդեն այստեղ, ես այստեղից կարող եմ սենց բռնեմ ու բերեմ օրինակի համար այստեղ տեղադրեմ, ձգում այն կետերին և վերցնում եմ այն կետից, ձգողական կետից, որտեղ որ midpoint-ը գործում է և կարող եմ տանել այն տեղը, որտեղ և vertex-ն է գործում և midpoint-ն է գործում, տվյալ պարագայում այստեղ իմ օբյեկտի այս օբյեկտի midpoint-ն է գործում, այս օբյեկտի vertex-ներն է այստեղ միացած, այսինքն ես գագաթին, vertex-ին ես մոտեցի, իմ օբյեկտի midpoint-ի ձգողական կետի բռնելով, այդ կետից բռնելով, հիմի ես այս օբյեկտս կարող եմ այսպես վերեմ այստեղ դնեմ, իմ box-ը, նախ և առաջ հասկանանք մի բան, այստեղ ես ուզեցա բոլոր ձևերով այստեղ, տեսեք օրինակի համար ստեղ էլ եմ կարող տանեմ դնեմ, այստեղ էլ եմ տանում, այսինքն բոլոր առանցքներով եթե ես ուզում եմ աշխատել, ես այստեղից այս pivot-ի վրա, այս մեր երեք առանցքները ցույց տվող նշանին կոչում ենք pivot, այս առանցքների բոլոր կողմերը միացած լինեմ, կամ այսենց, իհարկե սա շատ ժամանակ այսենց որ միացած է լինում, համարվում է պրոբլեմ, որը կարող ենք անջատենք այս սրանով միացնենք և անջատենք, բայց այս պահին, քանի որ մոտ գործում է այս ամեն մեկ առանցքը առանցին միացնելու ռեժիմը եթե աշխատում է, ես այս պահին պրոբլեմ չունեմ pivot-ի հետ կապված,
այսինքն որ առանց կորուզենամ կարող եմ շարժեմ եւ մագնիսն աշխատեցնեմ այդ ուղղությամբ։ Մագնիսի մասով առայժմ այսքան, այսինքն ստեղ մի բան ուզում եմ ավելացնեմ, որ մագնիսը նաև ձգում է ու հիմնականում ծրագիրը երբ բացեցիք, ծրագիրի ինստալացիայից հետո միշտ միացված է այս grid points-ը, որն որ ձգում է այս գետի ցանցի, գետնին այս ցանցի վրա, այս ամենի հատման գծի հատման կետում ինքը ձգում է, որն որ այսպես կարանք օրինակի համար եռաչափը միացնեմ, այս կլորը, այս կողմից կլորը եւ այս հատվածից sense նորից այնպես որ երեք կողմի լույսերը վառվեն, ձախլիկ եմ անում ու կարող եմ pivot-ից էլ չօգտվեմ, կամ այս անկյունից այսպես վերցնեմ, տեսեք, այստեղից vertex-ը միացնում իհարկե, որ գործի իմ օբյեկտի գագաթների ձգողական ուժը, sense բերեմ, դնեմ օրինակ այստեղ։ Այստեղից բերեմ այստեղ։ Երևի այսօր այսքան, այս մագնիսի մասով ամենակարևոր կետերը, այս grid points անջատում, հիմնականում vertex-ն է պետք գալիս, midpoint-ն է հաճախակի, բայց ոչ այնքան, ինչքան vertex-ը։ Այսքանը մագնիսի մասով, բայց մագնիսով աշխատանքները նորից կատարենք մյուս դասերի մեջ։ Շնորհակալություն, այսօր այսքան։